Քաղաքական ընտրություն թե արժեբանական դիրքորոշում, ինչպես գործատության մեջ մտավ ընտրատուրիզմ արտահայտությունը։ Արդյոք քաղաքական համակարգը այսօր կարողանում է բավարարել քաղաքացիների կարիքները։ Ինչ գործոններ ազդեցին ընտրական արդյունքների վրա։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Հունիսի 7-ի ընտրությունները բացեցին նոր փուլ Հայաստանի քաղաքական դաշտում, առաջ բերելով քննարկումներ ոչ միայն արդյունքների, այլև ընտրության բովանդակության եւ բնույթի շուրջ։ Ինչ զարգացումներ են ազդել ընտրողների վարքի վրա։ Արդյոք նոր իրականություն է ձևավորում Հայաստանի քաղաքական դաշտում։ Այս եւ այլ հարցեր քննարկենք հանրային կառավարման հարցերով փորձագետ Սերոբ Անտինյանի եւ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Շնորհակալություն պարոնայք մեր հրավերը ընդունելու համար, մինչ մեր քննարկումը սկսելը առաջարկում եմ դիտել իմ գործընկերոջ պատրաստած տեսանյութը այս ամենի մասին։ Բանավեճեր, հանդիպումներ, խոստումներ, քարոզարշավն ավարտվեց եւ ընտրություններն արդեն պատմություն են, բայց քաղաքական գնահատականները նոր են սկսվում։ Հիշենք, թե ինչ մթնոլորտում անցավ նախընտրական շրջանը եւ ինչ արձագանքներ եղան ընտրություններից հետո։ 2026 թվականի ազգային ժողովի ընտրությունների նախընտրական շրջանն ակտիվ սկսվեց։ Ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրեց 19 քաղաքական ուժ, 17 կուսակցություն, 2 դաշինք, բայց դրանցից մեկը այլանց կուսակցությունը այդպես էլ վերջնագծին չհասավ։ Դուրս եկավ պայքարից հենց նախընտրական քարոզչության շրջանում։ Պայքարը շարունակեցին 18-ը, ամեն մեկն իր յուրահատկությամբ ու ուղերձով, PR հնարքներով ու կրեատիվությամբ։ Գալ գեղարքունիքի մարդ ու կարտոշկա չուտել, այդ մեղք է։ Բայց ներքին պայքարից ու խոսույթից զատ այս ընտրությունների առանձնահատկություններից մեկն այն էր, որ դրանց վրա առանձնահատուկ նշանակություն ունեցավ աշխարհաքաղաքական գործոնը։ Շատ խոսվեց հիբրիդային տարբեր սպառնալիքների ու հակազդումների, ընտրություններին ուղղակի առնչվող դրսից հնչող տարբեր հայտարարությունների մասին։ Ընտրություններին առնչվող տարբեր հայտարարություններից զերծ չմնացին նաև գերտերությունների ղեկավարները։ Հայաստան կատարած այցերի ընթացքում իշխանություններին էլ իրենց աջակցությունը հայտնեցին Միացյալ Նահանգների փոխնախագահն ու պետքարտուղարը։ Պատերազմ ու խաղաղություն արտահայտությունները այս ընտրություններում ամենաշատ քննարկվող թեզերն էին։ Այն օգտագործում էին թե իշխանությունը, թե ընդդիմությունը, երկուսն էլ միմյանց թիրախավորելով հայտարարում, որ եթե իրենք չանցնեն, ապա պատերազմ կլինի։ Այս ընտրությունների մեծագույն հարցը հետևյալն է. Հայաստանի ժողովուրդը ի վերջո խաղաղությանը տեղ կանգնելու է, թե տեղ չի կանգնելու։ Թողա մի հատ հասկանանք Սյունիքի ապագան ինչն է լինելու։ Միգուցե Սևանը պիտի գոչայ դառնա։ Եվս այդ հնարավորությունը տանք։ Չեմ կարծում, որ իրավունք ունենք դա անելու։ Ես ասում եմ, հերոսները նորից դառնալու են հերոս, խոսք ունենան, պայքարեն։ Դրա համար մի հատ փոփոխություն ա պետք։ Զոհերը տվել ենք, տարածքները կորցրել ենք եւ այսօր կորցնելով գնում ենք։ Քարոզարշավը չանցավ առանց լարվածության։ Քաղաքական ուժերի միջև մրցակցությունը հաճախ վերածվում էր կոշտ փոխադարձ մեղադրանքների եւ անձնական վիրավորանքների։ Քրեական գործեր հարուցվեցին ընտրակաշարք տալու ու վերցնելու մեղադրանքներով։ Տասնյակ ձայնագրություններ հրապարակվեցին, բերման ենթարկվեցին մարդիկ։ Հակակոռուպցիոն կոմիտեն պարբերաբար զգուշացումներ արեց, երկրով մեկ SMS հաղորդագրություն ուղարկելով, անգամ ընտրությունների օրը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն մյուս իրավապահ մարմինների հետ համագործակցությամբ շարունակում է բացահայտել ընտրակաշարքի նոր դեպքեր։ Հորդորում ենք ընտրակաշարք տալու եւ ստանալու վերաբերյալ տեղեկություն ունենալու դեպքում անհապաղ ահազանգել կոմիտեի թեժգից 011 900 035։ Ասենք ոչ ընտրակաշարքին։ Նախընտրական շրջանը նշանավորվեց նաև իրավապահների գործողություններով, որոնց շրջանակում ձերբակալվեցին եւ կալանավորվեցին մի շարք ընդդիմադիր գործիչներ ու թեկնածուներ։ Իշխանությունները դրանք ներկայացնում էին որպես իրավական գործընթացներ, մինչդեռ ընդդիմությունը դրանք գնահատում էր որպես քաղաքական ճնշումներ։ Ի վերջո, ինչ արդյունք արձանագրվեց ընտրություններում։ Նախնական հաշվարկով կառավարող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացավ ձայների մեծամասնությունը, ինչը թույլ կտա միայնակ կառավարություն ձևավորել։ Խորհրդարան անցան նաև Ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքները։ Ընդդիմադիրները բայց գոհ չեն արդյունքներից եւ այս ընթացքում քննարկում են մանդատները վերցնել-չվերցնելու հարցը։
Ընդդիմադիր գլխավոր ուժերից Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այսպես ասած խորհրդանական սահմանագծին է, ձայների չնչին տարբերությամբ։ Ձայների որոշակի անհամապատասխանությունների մասին արդեն իսկ հայտնել է եւ այս ընթացքում վերահաշվարկ է ընթանում։ Այսպիսով խորհրդանական ընտրությունների վերջնական արդյունքները հայտնի կդառնան կիրակի օրը, հունիսի 14-ին։ Տիգրան Օվակիմյան, Սեյրան Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հեռանկար Բանավեճ։ Այսպիսով առաջին հարցը հետևյալն է. ինչ գործոններ ազդեցին մարդկանց ընտրության վրա, որ այսպիսի արդյունք գրանցվեց։ Պարոն Թադևոսյան, ձեզնից սկսենք։ Շատ լավ, շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն ես երկու հիմնական բան միգուցե առանձնացնեմ։ Ոնց ասում մեկը լավ լուր է, մյուսը վատ լուր։ Սկսենք լավ լուրից, հա։ Լավ լուրն այն է, որ այս ընտրություններում կային բավական կարևոր դեր խաղաց քարոզարշավը եւ նույնիսկ այն ուժերը, ովքեր որ այդքան էլ եւ այն գործիչները, ովքեր այդքան էլ տրամադրված չէին քարոզարշավի, ստիպված եղան գնալ դրան, որովհետեւ իշխող քաղաքական ուժը ինքը այնպեսի քայլ արեց, որ եթե հանկարծ ասենք մարդիկ, ովքեր որ հանրային խոսքի հետ կապված այսպես ասած բարդություններ ունեին, չասենք ովքեր էին, բայց ոնց որ ասում եմ բոլորը արդեն հասկանում ովքեր էին, այդ մարդիկ սկզբից արհեստական բանականության կամ ինչ միջոցներով էին փորձում հաղորդակցվել հասարակության հետ, ստիպված եղան գնալ քարոզարշավի։ Ինչ է կարևոր քարոզարշավը, որովհետև կենթանի շփման մեջ մարդիկ ստանում էին քաղաքական գործիչներից, ովքեր պատրաստվում էին իրենց համար այսպես ասած ապագա գալիք 5 տարիների համար լուծել հարցեր, չէ, իրենց, որտեղ պետության հարցերը իրենց հարցներն են, քաղաքացիների համար են առաջին հերթին լուծվում, առաջին ձեռքից, այսպես ասած, ստանալ պատասխաններ իրենց հետաքրքրող հարցերի շուրջ։ Եվ նաև այստեղ շատ կարևոր է, որ մարդիկ նաև լսում էին որոշ պլանների մասին, ծրագրերի մասին, ինչ է պատրաստվում այս կամ այն ուժը անել, եւ դա օգնում էր հատկապես նրանց, ովքեր որ պատրաստ էին իրենց քվեն տալ որոշակի քաղաքական կամ կառավարման հետ կապված, այսպես ասած, իրենց ակնկալիքների շուրջ իրենք կողմնորոշվում էին, ասենք օրինակ մարդիկ կային ակնկալում էին խաղաղություն, չէ՞, մենք տեսանք ինչքան կարևոր է խաղաղության ակնկալիքը, բոլորս գիտենք, որ դա մեր հասարակության այսօր ամենահուզող հարցերից մեկն է, կամ ասենք տեսնում էինք ես անկեղծ ասած տարիներ շարունակ այդ խնդրեմը տեսել եմ գյուղերում, երբ որ հիվանդ մարդիկ ապրել են իրենց հիվանդության հետ ու վախեցել են գնան բժշկի ու հետո մահացել են, իրական դա լրջագույն խնդրեմ էր, եւ ինչ էլ այսօր մարդիկ կուզեն ասեն այդ ապահովագրական համակարգին, դա կարեւոր էր մարդկանց համար եւ մարդիկ դա ստացել են, այսինքն եւ հարցեր ունեն, շատ տարբեր նման հարցեր, ընտրողների մի խումբը սա է, հա, հետո մանրամասնենք իհարկե։ Այո, վատ լուրը դուք ասացիք նայել, որ 2018 թվականից հետո կարծեք թե մեր քաղաքական ընտրությունների բնակավարում, այսպես ասած, անհետացել էր ընտրակաշառքը, բայց հայտնվեց։ Բայց այստեղ մի առանձնահատկություն նշեմ, ինչպես հայտնվեց, եթե նախկինում, մինչև 2018 թիվը ընտրակաշառք բաժանողները իշխանությունն էր, դրա դեմ պայքարողները ընդդիմությունն էր, ապա այս ընտրությունների ժամանակ բևեռները փոխվեցին։ Ընտրակաշառք բաժանողները ընդդիմադիր ուժերն էին, հատկապես նրանք, ովքեր որ հավակնում էին լինել, ամենամեծ հավակնություն ունեին ազգային ժողովում հայտնվելու, դրան դիմադրողները իշխանությունն էր, ով որ իշխանություն ունեցող քաղաքական ուժն էր։ Եվ այստեղ իհարկե սա ունի իր պատճառները, ինչպես է դա, եւ ես հիմնական պատճառը ասեմ, խնդիրը այն է, որ ընտրակաշառքը բաժանում է կոնկրետ սոցիալ-քաղաքական մի խավ, դա օլիգարխիան է։ Եվ եթե այստեղ մի առանձնահատկություն էլ կար, եթե մինչև 2018 թիվը ընտրակաշառք բաժանողը տեղական օլիգարխիան էր, ապա այս ընտրությունների ժամանակ նրա մասշտաբները միջազգայնացվեցին։
դա ռուսահայկական օլիգարխիան հետ եւ տեղականի հետ միասին, ավելի քիչ տեղականը, բայց ավելի շատ ռուսահայկականը։ Հիմա տեսնենք պարոն Անտինյանը արդյոք այսպես է նայում իրադարձություններին։ Համաձայն եք։ Պետք է արձանագրենք, կմոտենանք հեսա նաև այդ հարցին, ձեր հարցին փորձենք անդրադառնալ, որ այս ընտրությունները Հայաստանի ամբողջ ընտրական պատմության մեջ թերևս ամենալարված, ամենամարգինալացված խոսույթով, ամենածայրահեղ, այսպես բևեռացված ընտրություններն էին, եւ այստեղ կարելի ասել կենաց մահու պայքար էր գնում ձայների համար։ Հասարակության մեջ եւ քաղաքական շրջանակներում հստակ ամրագրված էր այս ընտրությունների առանցքային նշանակությունը, ոչ միայն ներհայաստանյան եւ միգուցե ոչ այնքան ներհայաստանյան, որքան ավելի մեծ նաեւ միջազգային մասշտաբների եւ համատեքստի մեջ։ Այս առումով ինչ գործոններ ազդեցին ընտրությունների վրա։ Նախ նշենք, որ հասարակության ընտրողների կեսը շատ հստակ իր կամ արտահայտությունն արտահայտեց նորից մերժելով այս կամ այն կերպ նախկիններին կամ նախկինների հետ առնչվող ուժերին։ Այսինքն այդ մարգինալացված նաև հասարակության բևեռացումը արտահայտվեց առաջին հերթին ընտրություններով։ Եվ այս նախկինների մերժման խնդիրը նաև արձանագրվեց եւ ավելի սրվեց Ռուսաստանի կողմից փորձ արված եւ այդ միջամտություններով, այդ նաեւ սպառնալիքներով։ Թվում է թե մենք կանդրադառնանք էլի այս հարցին, արդյոք Ռուսաստանի իրական նպատակներ Հայաստանում իշխանություն փոխել, թե նա իր այդ քայլերով նաեւ գիտակցելով ամրապնդեց գործող իշխանության դիրքերը, սա էլ քննարկելիք հարց է, որովհետեւ ակնհայտ է, որ երբ դու փորձում ես սպառնալիքներ հնչեցնել այլ պետության քաղաքացիների կամ այլ պետության հասցեին, դա մոբիլիզացնում է պետության ներսում քաղաքացիների կամքը ընդդեմ այդ քո ցանկության։ Սա էլ առանձին քննարկման հարց է, բայց պետք է փաստենք, որ հասարակությունը, հանրությունը չտեսավ այս ընտրություններում որևէ նոր քաղաքական բովանդակություն։ Ինչու՞։ Նոր քաղաքական բովանդակություն իդեմս նոր քաղաքական ուժերի, որոնք կասեն որևէ այլ բան, քան ասվել է մինչև այժմ։ Կային երկու կուսակցություններ, ու ավելի շատ մեկ կուսակցություն կարելի ասել, որը հանդես եկավ որպես նոր քաղաքական ուժ, որը հաղթահարեց այդ 2%-ը, այնուհանդերձ հասարակությունը չտեսավ քաղաքական դաշտում այլընտրանք գործող իշխանության եւ նախկինների։ Նորից փաստենք այս խնդիրը, որ այս գործոնը մեծապես ազդեց, որ քաղաքական քվեարկությունը եւ հանրության ուրեմն ընտրական տրամադրությունները միարժեքորեն տրվեն գործող քաղաքական ուժին, նախկինների մերժման հիմքով։ Հիմա քաղաքական նոր բովանդակություն ինչու չի ստեղծվում, համաձայն եք այս մտքի հետ։ Նայեք, ես մասամբ համաձայն եմ, իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ մենք կարիք ունենք ընդդիմության, առողջ նորմալ ընդդիմության, որը ոչ թե ընտրակաշարք բաժանելու խնդիրներ կլուծի կամ ասենք Ռուսաստանից մեր դեմ վարվող հիբրիդային այս հարձակումներին ձայնի տված նույն նարատիվները կգեներացնեն, հա, այդ 300,000 սպարտանցիներ կներեք բաների, քան են ասել սպարտանցիներ, ես էլ խառնեցի, այդ ադրբեջանցիների մասին, չգիտեմ, Հայաստանի թուրքացման, բոլորս գիտենք այդ խայտառակ թեզերը, որոնք որ վերջում պարզվեց, որ տարբեր տեսակի փաստեր, այսպես ասած, բանանով, փաստահավաք կազմակերպություններից միջազգային, մենք իմացանք, որ ամեն դեպքում ակունքները տանում են դեպի երկրորդ հռոմ, այսինքն Ռուսաստան, չէ՞։ Այսինքն մենք հասկանում ենք, որ մեզ նման ընդդիմություն պետք չի, բայց պատճառների մասին եթե խոսենք, ինչի չի առաջանում, պատճառները մի քանիսն են։ Ինձ թվում է, որ մենք նախ մեր դաշտում այսօր չունենք բավականաչափ խարիզմատիկ, այսպես ասած, լիդերական առաջնորդական հատկանիշներով օժտված քաղաքական գործիչներ, որոնք գործող իշխանությունից դուրս են եւ նաեւ այս ընդդիմությունից դուրս են, այս ընդդիմություն կոչվածից։ Ես այսօրվա շատ կներեք, ես չեմ համարում այս ուժերին ընդդիմություն, ես միշտ իրենց մասին ճակերտներով եմ խոսում, որովհետեւ ընդդիմադիր ուժը բոլորովին այլ բան պետք է անի։ Առաջին հերթին ինքը պետք է
եթե ընտրակաշարք չբաժանի։ Ինչու՞ ես հիմա սա կարևոր ընտրակաշարքի բաժան։ Մենք տեսանք բազմաթիվ, չէ, այդ 100-ից ավել դեպքեր, բայց բոլորս էլ ապրում ենք Հայաստանում, բոլորս ապրում ենք որոշակի շենքում, բակում, թաղամասում եւ մենք բոլորս էլ լսում ենք այդ խոսակցությունները, ում բարեկամին բերեցին Ռուսաստանից, ում բարեկամին այնտեղ քաղաքում ոնց են վախացրել, որ ինքը ոչ մի բան չպատմի նույնիսկ իր բարեկամին, որովհետև վախեցել է, որ եթե սրանք նրանց վախեցրել են ինչ որ մարդիկ, ովքեր որ դրա կազմակերպիչներն են, որ մեկը ձեզ կիմանանք, հա, վախեցրել են, որ եթե ինքը չընտրի, մեկը էլի իրենք կիմանան, այսինքն այս տիպի խնդիրների միջոցով մարդիկ երբ որ փորձում են ընդդիմությունը փորձում է ինքը զբաղեցնել ընդդիմության տեղը, դա դառնում է սարսափելի խոչընդոտող պատճառ նոր առողջ ընդդիմություն առաջանալու։ Այսինքն հասկանում եք, երբ որ ընդդիմադիր դաշտը կոռումպացված է, կոռուպցիան դա նշանակում է փչացնել, քայքայել։ Ինքը փչացնում ու քայքայում է այնտեղը, որտեղ որ պետքա ինչ-որ մի նոր ուժ առաջանալ։ Եվ դա երկրորդ գլխավոր պատճառն եմ ես համարում։ Այսինքն մեկը գաղափարական եւ նոր գաղափարների առաջադրող քաղաքական ուժի առաջնորդների եւ ուժերի, այսպես ասած, բացակայությունն է, մյուսը այդ ընդդիմությունը, որը որ փչացնում է ընդդիմադիր դաշտը բառից բուն իմաստով, կոռումպացնում է, հա, այդ ոչնչացնում է այդ դաշտը եւ չի թողում, որ այդ դաշտում ինչ որ նոր բան ծլի, հա։ Հակադարձելու կարիք կա։ Համաձայն եմ, այստեղ հակադարձելու խնդիր չկա։ Կոռուպցիան ինքնին չարիք է եւ հանրային կառավարման մեջ առավել եւս եւ ընտրական process-ներում առավել եւս պատահական չէ այն պատժատեսակը եւ պատժաչափը, որ նախատեսված է ընտրական գործընթացներում կոռուպցիայի համար։ Տեսեք, վերադառնալով ձեր հարցին, ինչ գործոններ ազդեցին։ Այո, գործոններից մեկն էլ հենց այդ հանցավոր ճանապարհով քաղաքական գործընթացներին մասնակցության ցանկությունը եւ մասնակցելն է, որ տեղի ունեցավ։ Եվ այս առումով հասարակությունը միարժեքորեն նորից մերժեց այս առումով այդ գործելավոճը։ Ձեր գրառումներից մեկում գրել էիք, որ հասարակությունը քաղաքական ընտրություն արեց եւ մերժելով բիզնես շահը, ինչ է այդպես կա։ Տեսեք, մի փոքր այսպես հետ գնանք դեպի գիտություն եւ տեսություն։ Պետությունն ինքնին դա հանրային դաշինք է։ Երբ հանրությունը պայմանավորվում է, որ հետապնդում է հանրային շահը, հա, ինքնին բիզնես մտածողությունը եւ որոշակիորեն, հա, փողի դիմաց ինչ որ մի բան ակնկալելու մտածողություն, իսկ սա բիզնես մտածողություն է, բայց բառի վատ իմաստով է առումով։ Ինքը հակոտնյա է, ինքը հակընդդեմ է հանրային բարիքին եւ հանրային շահին։ Եթե մենք մի կողմից ունենք պետություն որպես հանրային շահի խոշոր առանցքային եւ ամենամեծ ինստիտուտ, մյուս կողմից ունենք բիզնես շահի հետապնդում, տարբեր իր դրսևորումներով, այս երկու շահերը չեն կարող մեկտեղվել եւ քաղաքացիները պիտի ընտրություն կատարեն այս երկու շահերի միջև։ Քաղաքացիների ընտրությունը շատ հստակ տեղի ունեցավ։ Եվ մի բան էլ ասեմ, նորից վերադառնալով, հա, գիտությանը եւ տեսությանը, գիտությունը շատ հզոր բան է։ Ըստ էության գիտությունը մոդելավորում է մեր իրականությունը, որը բոլոր դեպքերի համար կարողանում է տալ պատասխաններ։ Ինչու է սահմանադրական արգելք դրված պետական պաշտոններ կամ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց համար բիզնես գործունեությամբ զբաղվելու արգելքի մասով։ Ինչու է այդ արգելքը դրված։ Որն է սրա փիլիսոփայությունը, որն է սրա տրամաբանությունը։ Մասնավոր շահը Սրա տրամաբանությունն այն է, որ ցանկացած բիզնես գործունեության հիմքում, այդ թվում նաև բիզնես կորպորացիայի գործունեության հիմքում մասնավոր շահն է։ Մասնավոր շահն է, իսկ հանրային շահը, որը ընկած է հանրային կառավարման հիմքում, չի կարող համատեղվել մասնավոր շահի հետ։ Եվ այստեղ խնդիրը ոչ թե այդ պետական պաշտոն զբաղեցնող անձի ժամանակային զբաղվածությունն է, որ նա չի կարող այլ ժամանակ հատկացնի զբաղվի բիզնեսով, այլ արժեբանական խնդիր է նրա նպատակների, արժեքների, արժեհամակարգի, կենսական կողմնորոշումների հարցում։ Նա կամ բիզնես մարդ է, կամ հանրային շահ հետապնդող մարդ է։ Սա շատ կարևոր առանցքային գործոն է, որ երբ որ մենք խոսում ենք պետության կայացման մասին, մենք պետք է նկատի առնենք, որ բիզնես շահի հիմքում ընկած է մասնավոր շահը, բիզնեսը ինքը ծառայում է մասնավոր շահին։ Եթե սա մի քիչ կենցաղային առումով փորձենք մեկնաբանել, ժողովուրդն ասում է, չէ, ասում է, տեսեք, ձեզ հիմա ընտրակաշարք են բաժանում, տասնապատիկ ձեր քթից բերելու են։
Այսինքն սա է տրամաբանությունը, եթե մարդը փող է բաժանում, որ գա իշխանության, ինչ պիտի նա հետո անի իշխանության գալուց հետո, պիտի այդ փողը կրկնակի հետ բերի, չէ՞։ Այսինքն փողը եւ իր աշխատանքը, այսպես ասած, այդ process-ների ընթացքում։ Սա է բիզնես մտածողությունը, որովհետեւ բիզնեսմենը երբ որ ներդրում է անում որևէ տեղ, որևէ ինչ որ գործի մեջ ներդրում է անում, այդ ներդրման իմաստը փողի հետ բերելն է։ Պարոն Թադևոսյան, արդյոք քաղաքացին այդպես է մտածում։ Ի վերջո ինք կենցաղային մակարդակում են մտածում, գուցե իմ կյանքը բարելավի, արդյոք համաձայն եք պարոն Ադինյանի հետ։ Ես մի փոքր նաև շարունակելով այս քննարկող հարցը, նաև մոտենամ նա քաղաքացու խնդրին։ Նայեք, ես կուզեի մի գործոնել ավելացնել, որը շատ քննարկվում է, եւ կուզեի փորձենք պարզաբանել նաև այդ հարցը։ Շատերը գտնում են, պնդում են տարբեր քննարկումներում հանդիպում է այդ կարծիքը, որ առողջ ընդդիմադիր ուժերի չառաջացման պատճառներից մեկն էլ գտնվում է կառավարող քաղաքական ուժի շահերի տիրույթում, այսինքն քաղաքական ուժը շահագրգռված է ունենալ նման ընդդիմություն։ Ես անկեղծ ասած ուզում եմ հասկանալ, արդյոք այս պնդումը հիմքեր ունի, թե չէ, ինչ նկատնեմ։ Այն, որ քաղաքական իշխող ուժը գոնե ընտրակաշառքների բացառման հնարավորության բացառման ուղղությամբ ճիշտ է գործեր արեց, բայց դա բավարար չէ, որովհետև շատ մեծ բան տեղի ունեցավ։ Կարող է մեզ երկու կասկածի տեղիք տալ, չէ՞, որովհետև մենք ինչ խոսում ենք հիմա կասկածի մակարդակում, որովհետև մենք փաստեր չունենք, որ պնդենք, որ իշխանությունը այս փաստերի հիման վրա ապացուցողական հիմք չունենք, չէ՞, զուտ ենթադրություններ են։ Չի անում հատուկ, որովհետև իրան ձեռատավի սենց ընդդիմություն ունենալ։ Ես կասեմ, որ ընդհակառակը ընդդիմությանը իշխանությանը դա ձեռ չի տալիս, որովհետև ինքը անհանգիստ է, որովհետև ինքը գիտի, որ այդ ընդդիմությունը հանգարց եկավ իշխանության, իրանց բոլորին կախաղանա բարձրացնելու։ Այսինքն մենք գիտենք, չէ՞, այդ մարդիկ ովքեր են, այդ մարդիկ, ասենք, մարտի 1 են արել, չեն զլացել, կրակել են իրենց իսկ ժողովրդի վրա, իրանց համար ինչ ասել, իրանց քաղաքական հակառակորդին ոչնչացնեն։ Այդ առումով իրանք շահագրգռված լինեն, իրենց ընդդիմադիրը լինի քաղաքակիրթ մեթոդներով մրցակցող քաղաքական ուժ, որ եթե հետո իշխանություն վեստեց, հաշվեհարդար չտեսնի իրանց հետ։ Ես էլ եմ բանը, բայց կանք մեր խնդրի երկու հարց, ես մտածում եմ, իշխանությունը ինչի չարեց այս իշխող քաղաքական ուժը, կամ այս առաջի ասածներ չցանկացավ, իրոք ինքը իրան ձեռատալիս սենց ընդդիմությունն կամ չկարողացավ։ Չկարողացավ ինչի համար, որովհետև կար որոշակի վախեր եւ ճնշում, արտաքին ճնշում Ռուսաստանի կողմից եւ մենք լսեցինք այդ երկրի prezidenti մակարդակով բանի հետ Փաշինյանի հետ այդ հանդիպումը որ տեղի ունեցավ, ինքը ինչ ասեց, ես դες խնդրում եմ թե առաջարկում ինչ-որ sense մի բան, մեր ռուսաստանցի բիզնեսմենին թե ինչի sense մի բան, չէ՞ որ բան է, այդ ոնց է, Տաշիտ գրուպի այդ ղեկավար այդ բիզնեսմենի մասին է խոսում, չէ՞, որ իրան քաղաքական պայքարի հնարավորություն չզրկեք։ Այսինքն հիմա հարց առաջան, արդյոք Հայաստանի գործող իշխանությունը ստապ դատելու դեպքում կարող է գնալ Ռուսաստանի նախագահին արճակատման, թե պետք է ինչ-որ մի քիչ փափկացնել այդ, պահելով իր իշխանությունը լրիվ, այսպես ասած, չոչնչացնել այդ ուժին, ասենք օրինակ մտցնել դրա ընտրակաշառքների հիմքի վրա մտցնել գործը դատարան ու իրան արգելել որպես քաղաքական ուժ ընդհանրապես ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Արդյոք դա չէր բերելու մի հատ մեծ կոնֆլիկտի, որը կարող է մեր պետության համար ու նաև հենց իշխող քաղաքական ուժի համար կործանարար լինել։ Ես չգիտեմ, այդ հարցի պատասխանները մենք այս պահին չենք կարող տալ, որովհետև բավականաչափ բաց չի տեղեկատվությունը, բավականաչափ մարդիկ չեն խոսում այդ մասին եւ մենք էլ մնում է զուտ, այսպես ասած, ենթադրելու կասկածի, այսպես հարթության մեջ դատողություններ անենք, հա։ Մենք խոսում ենք քաղաքացի մասին, քաղաքացին կենցաղային մակարդակում իր կյանքում փոփոխությունների հիման վրա է որոշում ինչ ընտրություն կատարել։ Հիմա պարոն Անդինյանի առաջ քաշած թեզի հետ համաձայն եք։
Արդյոք քաղաքացին այդպիսի քաղաքական ընտրություն կատարեց մեր Այո, ես համաձայն եմ, որովհետև խոսալուց ընթացքում մոռացանք Համաձայն եմ, ասեմ, Հայաստանում քաղաքացին մարդը որպես քաղաքացի կայացման փուլում է շատ հասունանում են մարդիկ, այսինքն այն առումով են հասունացել, գիտեք, երբ է կայանում քաղաքացին, էլի, երբ որ մենք նայում ենք եվրոպական երկրներում այդ քաղաքացիական շարժումները երբ եղան, երբ որ այդ ազնվականությունը այնքան է կյանքի ապրելու հնարավորությունից զրկել սովորական մարդկանց, իսկ սրանց գիտակցությունն էլ փոխվել էր, որ վերջը դուրս եկան սրանց դեմ փոխեցին իրավիճակը։ Հիմա Հայաստանում ըստ էության 18 թվականից սկսած այդ վիճակն է, այն որ ասում են հեղափոխություն չի եղել, ոչ մեր մոտ հեղափոխական վիճակ է 18 թվականին եղավ պայթյունային մի հատ գործողություն եւ հիմա այդ process-ը շարունակվում է մարդկանց գիտակցության փոփոխության եւ նաեւ մշակույթի իհարկե ամբողջ հասարակությանը չի վերաբերվում հասարակության մի զգալի մասին է վերաբերվում մի բան էլ ասեմ իսկ երբ է տեղի ունենում այդ փոփոխությունը եւ որ խնդիրները այդ նաեւ վտանգների ձևով մարդու դրանն են կանգնում եւ մարդը ինքը շատ հստակ պատկերացնում է իր կարիքները որոնք են ինքը դառնում է ռացիոնալ էակ որովհետև քաղաքացին ծնվում է այն ժամանակ երբ որ իր պահանջները ռացիոնալ հիմք ունեն այն իրացիոնալ հիմքերը որոնք որ ընդդիմությունը փորձում է ներարկել մեր դաշտ հա ասենք ինչ որ թուրքից վախեր չգիտես ինչից սիմվոլների հետ կռիվ այնտեղ մարդիկ վահան էին սարքում գալիս էին մեր ինքնությունը սենց եղած անեն եղածա մենք տեսանք այդ ինքնության վախերով ձայն հավաքելը քանից չգիտեմ այնտեղ զրահամբողջ 2-3-4% հազիվ էին հավաքել, չէ՞ այդ մարդիկ։ Հիմա լսենք քաղաքացիներին ինչ են ակնկալում նոր խորհրդարանից եւ քաղաքական համակարգից։ Նախկինի համեմատ ավելի լավ կլինի։ Բոլորը տարբեր են մտածում, չգիտեմ։ Ամենալավ ակնկալիքներ ունենք։ Ընտրել ենք այս խորհրդարանը, որ ամեն ինչ պիտի լինի բարեհաջող ու շատ լավ, օգուտ մեր երկրին։ Լավատեսորեն է ամենինչին եմ, բայց ցավոք սորտի լավ բան չտեսենք։ Ինստիտուտ պետք է լինի, նորմալ ինստիտուտ, մտածող, խելոք մարդկանցով հավաքված, որ երկիրը ոտքի կանգնի։ Հյուսային Կորեա չլինի։ Հույս ունենամ, որ մի քիչ այդքան իրար չեն ուտել, էլի ավելի օրենքներ կընտրեն եւ կաշխատեն ոնց որ պետք է աշխատեն։ Ինչ ենք տեսել, էլ կտենանք, էլի տես։ Նույն բաները։ Ընդդիմությունը իրան նորմալ պայի, ոչ թե կա կնոպկա սեղ փախնի դահլիճից, նորմալ աշխատեն ու մտածեն մեր հայրենիքի մասին։ Հավատում եմ համար 3-ին, 7-ին ու 17-ին։ Աջող սերունդը գոնե մի քիչ նորմալ ապրի, ինչ որ տեսանք, իրանք չտենան։ Այդ մենք ուզում ենք խաղաղություն, ուրիշ ոսի բան չենք անկարողանում։ Կարողանանք մեր խելքերը, ուղեղները հավաքենք մեր երկրում ու գնանք առաջ։ Առաջին հերթին խաղաղություն, դա ինձ լրիվ կբավարարի։ Ճիշտ նախագծեր ներկայացնեն, ճիշտ քննարկումներ գնա, ոչ թե մեկի մյուսի վրա ցեղ շպրտի։ Օգնած եմ, բոլորիս օգնած եմ։ Ամենալավ բաները։ Օրինակ, որ Ռուսաստան էլ ստեղ չի լինելու։ Լավ ապրել, ազատ ապրել, խաղաղություն, էլ ինչ, որ ժողովուրդը գործատեղեր ունենան, կարողանան աշխատեն, մեր հայ ժողովուրդը սիրում է աշխատել, որ էլ գնում է ծաղկացել է երկիրը։ Հələ թող ձևավորվի հետո։ Հիմա շատ պարզ բաների մասին է խոսում քաղաքացին։ Արդյոք ընտրված խորհրդարանը կկարողանա այդ կարիքները ապահովել, պարոն Անդրանյան։ Տեսեք, նախքան խորհրդարանը պարոն Թադևոսյան շատ հետաքրքիր բաների մասին խոսեց։ Ես երկու մտքի եմ ուզում անդրադառնալ։ Ռուսաստանի կողմից ճնշումները եւ միջամտությունները եւ սպառնալիքները իրապես աննախադեպ էին։ Որևէ անգամ չէր եղել այսպիսի ընտրություն, նույնիսկ վերջին ընտրությունները հետխորհրդային Մոլդովայում եւ կարծեմ եվրոպական երկու երկրներում, Հունգարիայում եւ Ռումինիայում, չէ՞, այս աստիճանի չէին, չկար գետ 1 բարձրաստիճան պաշտոնյա Ռուսաստանում, որ չանդրադարձավ այս հարցին, տարբեր տոնայնությամբ, տարբեր աստիճանի սպառնալիքներով, տարբեր աստիճանի այսպես միջամտություններով այս խնդրի մասին բան չարեց։ Բայց այնուհանդերձ ես կարծում եմ իշխանությունները ընդդիմությանը ընտրությունների մասնակցության խնդիրը գնացին իրավական ճանապարհով։ Արգելել մասնակցություն, դրա համար պետք են իրավական հիմքեր, շատ հստակ իրավական հիմքեր։ Այդ իրավական հիմքերը ըստ էության չկային։
առանձին դեպքերը, որոնք տեսագրություններով կամ ձայնագրություններով կաշառքների հետ կապված քրեական հետապնդման հարց էին, բայց կուսակցությանը արգելել սա բոլորովին այլ կատեգորիա է, բայց մյուս կողմից իշխանությունը շատ հստակ հասկանում էր, որ արտաքին ճնշումները մոբիլիզացնում են հասարակությունը եւ Հայաստանում ստեղծված Ռուսաստանի հանդեպ մեղմ ասած ոչ այդքան բարյացկամ տրամադրությունները, որոնք տարիներ շարունակ տարբեր եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով առաջացել էին, այդ տրամադրությունները իրենց դերը խաղացին այն առումով, որ հասարակությունը իր քվեն տվեց գործող իշխանությանը, առավելապես։ Երկրորդ խնդրի մասին, որ անպայմանորեն ուզում եմ անդրադառնալ, տեսեք, ես մի փոքրիկ բան գրեցի վերջերս կայսրությունների եւ ժամանակի մասին։ Կայսրությունները չեն պարտվում արտաքին թշնամիներից, որպես կանոն, կայսրությունները պարտվում են ժամանակին։ Երբ որ ժամանակը գալիս ընկնում է կայսրությունից առաջ, բայց կայսրության կառավարման մեթոդները, մեխանիզմները, մտածելակերպը այդ կայսրության վերնախավում մնում են նույնը, կայսրությունը դառնում է անկարող։ Այդ նույն ձևով տեղի ունեցավ 18 թվականին, երբ հասարակությունը ժամանակի առումով հասունացել էր, բայց այդ հասարակության կառավարման մեթոդները մնացել էին նախկին։ Եվ այն արտահայտությունը, որ դուք չեք տիրապետում իրավիճակին, շատ հստակ խոսում է այն մասին, որ այստեղ մենք գործում ենք ժամանակային անախրոնիզմի մասին։ Տեսեք, շատ կարճ եւ ձեր հարցին վերադառնանք, որևէ մեկը այդ կայսրությունների ներկա կամ անցյալ ղեկավարությունից չի կարող ենթադրել, որ մարդը, սովորական մարդը, կարող է ավելի ուժեղ լինել, քան պետությունը։ Հասկանում եք, սա շատ հետաքրքիր ֆենոմեն է։ Մարդը կարող է զոհել իր ֆինանսական վիճակը, տնտեսական վիճակը, նույնիսկ անվտանգային վիճակը, բայց դուրս գալ ստրկությունից։ Այս է պատճառը, որ ազդեցությունները, միջամտությունները չեն ազդում, չեն գործում, եւ ժողովուրդը պատրաստ է այսօր նաեւ զրկանքների գնալ այդ միջամտությունից զերծ մնալու համար։ Սա է կարևոր արձանագրը։ Շատ կարճ լրացում անեմ, նաեւ այս առումով Հայաստանը իր քաղաքական մշակույթի առաջընթացի տեսանկյունից շատ ավելի առաջ է, քան Ռուսաստանը։ Եվ Սերոպի ասացին շարունակել եմ ուզում ես միտքը, որովհետև դրա համար է, որ Ռուսաստանը չի կարողանում իրեն թույլ է զգում արդեն։ Այսինքն նույնիսկ իր ներսում։ Եվ Հայաստանի հանդեպ, այսինքն ինքը չի կարող մի բան, որը որ հետ է անգած, այն պրոգրեսի դեմը առնի։ Դու կարաս ուժ գործադրես, բայց մեկը, երբ որ ինչ-որ մի բան, որ ասում են ջուրը քարը ծակումը արդեն իր ճանապարհը բացում է, դրա դեմ որևէ ավտորիտարիզմ ժամանակի դեմ անզոր է որևէ բան։ Ու այս առումով նաև մեր քաղաքացու խնդիրն է։ Հայաստանում ընտրողը ու քաղաքացին Ռուսաստանի ընտրողից ու քաղաքացից մի քանի քայլ առաջ է զարգացման տեսանկյունից։ Ու այդ երկիրն ու այդ հասարակությունը այլևս չեն կարող մեզ պահել իրենց, այսպես ասած, բանում, ծիրում, որովհետև դրա համար պետք է դու ավելի առաջ լինես։ Հիմա ընտրողը քաղաքացին կոնկրետ հարցեր է առաջադրում, որքանով է նոր խորհրդարանը կարողանալու այդ կարիքները բավարարել եւ որ դեպքում է դա հնարավոր, պարոն Անտոնյան, այդուհանդերձ հարցին վերադառնալու։ Խորհրդարանը այսօր ձևավորված ընտրությունների արդյունքով ձևավորված խորհրդարանը բաղկացած է Բարգավաճ Հայաստանի խնդիրը կարծեմ դեռ վերահաշվարկի փուլում է, շաբաթվա վերջում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կասի, երկու ընդդիմադիր ուժերն են, որոնք շատ ակնհայտ, շատ հստակ իրենց քաղաքական եւ դիրքորոշումները եւ դիրքավորումները եւ այսպես արտաքին ներքին քաղաքական բոլոր կողմնորոշումների մասին հստակ հայտնել է։ Եվ մենք գործ ունենք իշխող կուսակցության հետ, որը նույնպես հստակ իր քաղաքական ծրագիրն ու տեսլականը արտահայտել է։ Ես կարծում եմ, որ այստեղ կոնստրուկտիվ դաշտի ստեղծման հնարավորությունը շատ փոքր է, որպեսզի պետությունը ունենա կոնստրուկտիվ դինամիկ զարգացում։ Նորից լինելու է առճակատում տրամագծորեն հակառակ, տրամագծորեն բևեռացված խոսույթ, լինելու է գործընթաց, քաղաքական գործընթաց, նորից վեր են հանվելու հին այն նարատիվները, որոնց շուրջ մենք տեսանք ընտրապայքարը եւ դրանից էլ առաջ, այսինքն ինքնին պոզիտիվ, կոնստրուկտիվ, կառուցողական
գործընթաց ակնկալելը հավանականությունը փոքր եմ ես տեսնում։ Արդյոք նույն շրջապտույտն է լինելու, ի վերջո զարգացումներ եղել են նաև այլ առումներով։ Նայեք, ուրեմն որն է լինելու ընդդիմության նպատակը կամ գերնպատակը, որն է լինելու իշխանության, հա, գործող իշխանության հաղթած ուժի։ Ընդդիմությունը իմ կարծիքով իր գերնպատակը լինելու է աղմուկը պահպանելը։ Այսինքն այն ինչ որ մենք տեսնում ենք պարլամենտում գոռոց, գոչոց, ինչ որ հայրենասիրական, այսպես ասած, պաթետիկ ինչ որ արտահայտություններ կապված ինչ որ տարբեր տեսակի վախերի եւ այլն հետ, հա, ինչի պետք է անդիմությունը դա անի, որովհետեւ ինքը լինելով կապված ռուսական, այսպես ասած, միջավայրի հետ եւ լինելով այդ ըստ էության Ռուսաստանի շահերի սպասարկողը ամեն ինչ անելու են նախապատրաստելու հաջորդ ընտրություն։ Իրենց նպատակը լինելու է հաջորդ ընտրություններում հասարակության, այսպես ասած, աղմուկի ենթարկելը, դեստրուկտուրիզացիան, որպեսզի հետո կարողանան հաղթել ընտրություններում։ Ավելի շատ կաշառք կբերեն հետո, ավելի շատ տուրիստ կբերեն այդ ընտրատուրիստների, ես անգամ, չգիտեմ, մի 100,000 էին պլանավորել, որ պետքա բերեն, հաջորդ անգամ 500,000 կբերեն։ Իրանց ինչ ա եղել, որ այդքան բան գործիք ունեն իրենց օլիգարխներն այնքան սեղմելու, որ ասենք սրանք էլ իրանց փողերը ծախսելու, որ ասենք բանը կարանան իրանց տիրոջը բան անեն, էլի կյանքները իրանց պահեն, այսպես ասեմ, հա։ Այս ընդդիմության նպատակն է, այսինքն մենք իրանցից ոչ մի կոնստրուկտիվ բան մեր պետության հետ կապված չենք տեսնելու։ Լինելու է իշխող քաղաքական ուժը, որը ունի արդեն այսօր ունի տնտեսական ծրագրեր, ունի հասարակության ակնկալիքներ, ասենք օրինակ ամենակարևոր բանը, որ շատ քիչ է խոսում, դա արհեստական բանականության գործարաններն են Գագարին քաղաքում եւ Հրազդան քաղաքում, որտեղ որ միլիարդավոր դոլարների ներդրումներ է անելու եւ որը փոխելու է Հայաստանի կարգավիճակը ոչ միայն ռեգիոնի մակարդակով, այլ աշխարհի մակարդակով, որտեղ Հայաստանը աշխարհի այն 6 երկրներից մեկն է լինելու, որը ստացել է այդ լիցենզիան, այդ արտադրությունը կազմակերպելու եւ դա լրիվ փոխում է Հայաստանի կարգավիճակը։ Այս իշխանությունը պարզա որ հետամուտ է լինելու դրան, որովհետեւ դա փոխելու է հասարակության մեջ իր հանդեպ նաեւ վերաբերմունքը եւ հետո քվե է ինքը ստանալու։ Այսինքն իշխանությունը ոնց որ այս ընթացքում մենք տեսանք, հա, ինքը գործեր է անելու, հետո վերջում ցուցադրելու է դա գործերը։ Մենք չգնացինք տեսանք համալիրում այդ ծրագրերը այս ընթացքում։ Այսինքն մենք տեսանք ռազմաարդյունաբերություն ենք մենք ստեղծել։ Հսկայական պոզիտիվ զգացողություն է բոլոր այն մարդկանց մոտ, ովքեր որ ասենք ոչ թե ինչ որ մի ֆերով են տարված ու եսի մինչերի տակ են, այդ աղմուկի տակ են, այլ գործերին են նայում, հա։ Այսինքն մենք տենալու ենք երկու մրցակցող քաղաքական ուժեր, մեկը գործ անելու, մյուսը աղմուկ։ Մեկը Հայաստանին է ծառայելու, Հայաստանի կարգավիճակը աշխարհում փոխելու, մյուսը ծառայելու է գաղութատիրոջը։ Մեկը Հայաստանը ընկալելու է որպես ազգային պետություն եւ փորձելու է կայացնել որպես ազգային պետություն, մյուսը Հայաստանը ընկալելու է որպես համայնք կամ Ռուսաստանի կազմում կամ Ռուսաստանի հովանու ներքո կիսաանկախ պետության ձևով, որտեղ որ իրենք են տնօրենը եւ ժողովրդին էլ ասենք այդ բարեգործական, այսպես ասած, փշտանքներով փորձել են անդադ կախվածության մեջ պահել։ Ես մոտավորապես սա եմ պատկերացնում, բայց ես ավելի լավատեսական բան ունեմ, որ կհաղթի գործնականությունը, այդ աղմուկ աղաղակ բարձրացնողները եւ մենք, որովհետեւ մենք ունենք նաեւ փոփոխություն քաղաքացիական դաշտում։ Մեր մարդկանց մենք լսում ենք, բավականին շատ մարդիկ ակնկալում են կոնկրետ արդյունքներ եւ գործեր։ Ես ձեր հարցը լրացնեմ եւս մեկ բանով։ Ես կարծում եմ հիմնական գործընթացները, այդ թվում քաղաքական, ծավալվելու են ոչ թե հենց խորհրդարանի ներսում, որպես քաղաքական մարմին, այլ լինելու է ուղղակի գործադիր գործունեություն խորհրդարանից դուրս։ Այն բոլոր ծրագրերը, որոնք մինչև հիմա արվել են, դրանք շարունակվելու են։ Խոսքը եւ պետական ծրագրերի մասին է, եւ բյուջեի ավելացման հետ կապված բազմաթիվ գյուղատնտեսական ծրագրերի, բնապահպանական ծրագրերի, քաղաքաշինական ծրագրերի, այսինքն մեծ թափով, մեծ տեմպերով այն ինչ որ արվում է շարունակվելու է արվել։ Հիմա քաղաքական համակարգերը արդյունավետ են, եթե այնտեղ զսպումների եւ հակակշիռների այդ մեխանիզմը գործում է,
Այդ լծակները ովքեր կարող են իրականացնել։ Եթե դուք խոսում եք, որ մեկը աղմուկ է անելու, մեկը գործնական քայլերով է գնալի, ով է լրացնելու այդ տեղը։ Քաղաքական զսպումների մեխանիզմը վերաբերում է իշխանության 3 թևերին՝ գործադիր, օրենսդիր եւ դատական։ Մենք տվյալ դեպքում ունենք պարլամենտական կառավարման ձև, որի պարագայում առաջնային մանդատով ձևավորվում է պարլամենտը եւ պարլամենտից արդեն ացանցվում են իշխանության մյուս ճյուղերը։ Իշխանությունը ասել է, որ դատական համակարգի հետ կապված որոշակի սահմանադրական բարեփոխումներ են արվելու։ Այսինքն, եթե ձեր հարցը փորձենք հասկանալ հակակշիռների զսպումների այն տրամաբանության մեջ, որը այդ խոսույթի մեջ կա, ես ենթադրում եմ, որ ինչ է ասվում, ասվում է, որ մենք գործ ունենք դատական համակարգ, շարունակվում է դատական համակարգի դիմադրությունը այն բոլոր իրավական process-ներին, հա, որոնք մեկնարկել են։ Հիմա հակակշիռների եւ զսպումների մեխանիզմների այսպես գործի մեջ դնելը նաեւ կախված է այն հանգամանքից, որքանով այդ գործընթացները արագ տեղի կունենան, որքանով ձևավորված պարլամենտը, որտեղ իշխանություն ունի մեծամասնություն, կկարողանա հնարավորինս արագ իրականացնել այդ բարեփոխումները, որտեղ հակակշիռների զսպումների այդ մեխանիզմները տեղ կգտնեն։ Պարոն Թադևոսյան, ձեր կարծիքը։ Ես Սերոպի արտահայտած այս կարծիքի հետ բավականին համաձայն եմ, բայց նաև տեսնում եմ այդտեղ որոշ խնդրեմ, ոչ թե դա է այդ խնդրի կարևորության, այլ դրա իրագործելիության։ Այսինքն համենայն դեպս իշխանության վրա ինչ որ ուժեր պետք է լինեն, որ ճնշեն եւ ազդեն, եւ ես հույս ունեմ, որ մեր քաղաքացիական հասարակությունը դա կլինի այդ դերակատարներից մեկը, եւ մյուս դերակատարի հույս ունեմ, որ իրենց վրա կվերցնեն այն քաղաքական ուժերը, որոնք ոչ թե աղմուկով են զբաղված եւ տարբեր տեսակի միֆապոետիկ, ասած պաթետիկ ինչ-որ նարատիվներ տարածելով, այլ իրենք նույնպես հայաստանյան շահերով ապրող կուսակցություններ են, սակայն այլ հայացքներ ունեն որոշ առումով եւ իրենք հենց կդառնան այդ իշխանությանը ճնշող, պարտադրող ալտերնատիվ են ուժերը, որոնք որ կտանեն իշխանության թևերի այս հավասարակշռության ստեղծմանը, որը ինքը իրեն արդեն բալանսավորելով կարող է ինստիտուցիոնալ պրոցեսները մեր պետության կայացման համար, ամրապնդման համար տանել ավելի առողջ, այսպես ասած, Այդ ցավոք այն ուժերը, ես ուզում եմ հավելեմ մտքին, ցավոք այն ուժերը, որոնք կոնստրուկտիվ էին, խոսքը Հայաստանա կենտրոն կամ Հայաստանի, հա, այսպես շահերը սպասարկող քաղաքակ, նրանք չմիավորվեցին։ Նրանք չմիավորվեցին, որպեսզի տեղ ունենային խորհրդարանում։ Նրանք իրենց տեսակետները հատվածական արտահայտեցին, բայց նրանք մնացին խաղից դուրս։ Միգուցե այդ ուժերը, եթե քաղաքական կամք ունենային եւ միավորվեին, ընտրություններին կհավաքեին որոշակի ձայներ եւ ներկայացված կլինեին խորհրդարանում եւ որոշակիորեն կոնստրուկտիվ դեր կստանձնեին այն ինչի մասին որ խոսվում է, խոսքը սրա մասին է։ Բայց նաև եկեք բան անենք, համաձայն եմ, որ քաղաքական ուժերը կարող են նաև արտախորհրդարանական պայքարով նաև հասնել որոշակի խնդիրների։ Նրանց ձայնը այնքան լսելի չի դառնում, մանավանդ որ իրանք խնդիր ունեն առաջիկա 5 տարում աճելու այնքան, որ հաջորդ ընտրություններին, ասենք, ավելի այսպես ասած լավ արդյունքներ ցուցաբերեն։ Հիմա դուք ասում եք, որ քաղաքական ուժերի մի մասը այսպիսի ճանապարհով գնաց, մյուսը այսպիսի, բայց մարդիկ տարբեր ուժերի հավատացել են եւ ընտրել են իրենց։ Ի վերջո քաղաքացու դերը որը պետք է լինի։ Նայեք, մարդկանց ընտրողների մեջ, եթե այսպես բանանենք, բաժանենք 3 հիմնական խումբ ես կառանձնացնեի։ Մի խումբը, որը որ հստակ անկեղծորեն քաղաքացիական պայմանագրի այսպես ասած խոսույթի կրողն է, նարատիվներին հավատացողն է եւ գործերին հետևողն է։ Երկրորդը դա ընդդիմադիր ուժերին, որոնք որ բանը էլի անկաշար մարդիկ են, ուղղակի իրանք այդպես են մտածում։ Իրանք հայրենասիրության ընկալումները այդ ծիրի մեջ են, հա։ Բայց կա նաև երրորդը, որը որ պատրաստ է վաճառվելու այդ ընտրակաշառքի հումքը, կներեք, որ sense կոպիտ եմ արտահայտվում, ում վրա որ հենվում է այդ ովքեր են դրանք այն մարդիկ են, ովքեր որ ըստ էության քաղաքացիական արժեքներին
հակոտնյա արժեքների կրողներն են, դրանք քրեական արժեքներով, քրեական հասկացություններով ապրող այդպիսի հատվածներ կան եւ բակերում եւ թաղամասերում հատկապես տղամարդ բնակչության մեջ պատահական չի որ հենց այդ երիտասարդ տղաների ինչ որ խավ է գնացել եւ քվեարկել հենց այդ անդիմադիր ուժերին, ովքեր որ նաեւ այդ քրեաօլիգարխիկ համակարգի ներկայացիչներն են եւ ըստ էության նրանց ընտրակաշարք բաժանելու հասարակական հենարանը հենց այդ խավերն էին թաղամասերում, որ այդ խավերը եղել են նաեւ մինչեւ 2018 թիվը եւ այդ խավերին վերակենդանացնեցին այս ուժերը նաեւ այս շրջանում։ Այսինքն մենք ունենք հասարակության մեջ եւ քաղաքացիական, այսպես ասած, կայացող մի հատված եւ ունենք սովորական քաղաքացիներ, որոնց մտածողության մեջ քաղաքացիական արժեքները գնալով ավելի ու ավելի կարևոր են դառնում եւ իրենց մտածողության համար ուղղորդող դեր են կատարում եւ ունենք հասարակության մի հատված, որը ապրում է զուտ այսպես ասած ազգայնական հարիրանսիրական կոնցեպտի մեջ, որը էլի նորմալ է, որ մարդը այդպես է մտածում, բայց ունենք մի հատ էլ հիվանդ հատված, այսպես ասած, որը այդ քրեական հասկացություններով ապրող այդ հատվածն է, հիմնական երիտասարդ ու միջին տարիքի տղամարդկանց շերտն է ներկայացնում։ Բայց արդյոք այդ հասարակության այդ հատվածը վճռորոշ նշանակություն է ունեցել։ Ընտրակաշարքը պետք է արմատախիլ արվի մեր իրականությունից։ Ընտրակաշարքը այս պահի դրությամբ հստակ պայքարը երևում է եւ այդ պայքարի ահագնացումը պետք սպասել, պետք է ակնկալել եւ պետք է պահանջել, որ ընտրակաշարքի դեմ պայքար մղվի եւ այդ երևույթը նաեւ որպես մշակույթ, մտածողություն, արժեհամակարգ վերածվի, որտեղ սա իրապես մեծ չարիք է եւ սա քաղաքական համակարգի այսպես քայքայող, փչացնող, վնասող ամենաառաջին գործոնն է։ Այս առումով հասարակությունը, քաղաքահասարակությունը հատկապես պիտի այդ պահանջը հստակ դնի իշխանության առջև, որովհետեւ ազգային ժողովում չկա այլևս նման ուժ, որ օրինակ ես չեմ տեսել, որ ընտրակաշարքը դատապարտեն այդ նույն քաղաքական ուժերը, որոնց հետ կապված դայնագրություններ են հրապարակվել։ Այսա շատ մտահոգիչ։ Ես մի բան ասեմ, երեք ես մի գրառում արեցի, ու շատ հետաքրքիր է, որ դրանք քաղաքացիական հասարակության կազմակերպությունների այսպես ղեկավարներից դեռ արձագանք չեմ ստացել։ Ես գրառման իմաստը հետեւյալն է։ Ոչ մեկ չի հասկանում այս երևույթի խորքային արատավոր։ Ասենք ինչի քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, հատկապես կոռուպցիայի դեմ զբաղվող միջազգային կազմակերպություններ կան, որոնց ունեն տեղական ներկայացուցիչներ։ Ասենք իրանք չեն կազմակերպել հավաքական մի հատ հայտարարություն, որով կդատապարտեն ընտրակաշարք բաժանած քաղաքական ուժերին եւ ընտրակաշարք երևույթը ընդհանրապես։ Գոնե դատապարտող հայտարարություն տնեն, ասենք օրինակ գոնե մի 30 կազմակերպություն իր այդ հայտարարություն տարածեն։ Չէ՞ որ եղել է դեպքեր, ինչ որ մասնավոր դեպքերի հետ կապված շատ արագ կոնսոլիդացվել են ու ինչ որ հայտարարություններ են արել։ Ինչի չեն անում դա, ես չեմ հասկանում։ Սա կարծես վերածվել է ինչ որ լռելիային այսպես ընդունված ինչ որ մի բանի, որը անթույլատրելի է։ Նայեք, մասնավոր կազմակերպությունների մակարդակում, ասենք օրինակ Արթուր Սաքունց, Լևոն Բարսեղյանը, Գյումրիի այդ քաղաքացիական ակտիվ Գայանեն Աբրահամյան, ես կներեք որ անեն, բայց այդ մարդիկ հանրային դաշտում այդ երևույթը բազմիցս քննադատել են, բայց իմ ասածը ոչ թե առանձին վերստած բաներն են, այլ հավաքական ու հատկապես ես էլի եմ նշում կոռուպցիայի դեմ պայքարով զբաղվող կազմակերպությունները, որովհետև իրենք հենց սա կոռուպցիա է եւ սա պետք է իրենց ուշադրության կենտրոնում լինի, արտացոլվի իրենց միջազգային զեկույցներում Հայաստանին վերաբերող, որովհետև սա լուրջ խնդիր է եւ ես համաձայն եմ Սերոփի հետ, որ դրա դեմ պետք է հատուկ միջոցներ բանալվեն։ Մեր ժամանակը շատ սուղ է, ինչ հիշի հեռուստադիտողը ձեր խոսքերից երկու նախադասությամբ։ Թող հիշի ընտրակաշարքի վտանգավորությունը, մեր պետության դեմ ուղղված դիվերսիա է դա եւ մեր պետության ապագան քանդող երևույթ է դա։ Թող հիշի, որ երբեք էլ ընտրակաշարքի չգնան ու հսկեն մյուսներին, ովքեր որ դա անում են, իրազեկեն պատկան մարմիններին։ Ինչ հիշի հեռուստադիտողը ձեր խոսքերից։ Ընտրական իրավունքը քաղաքացու բացառիկ քաղաքական իրավունքն է, որով իրականացվում է ժողովրդի կամքը, ժողովրդի իշխանություն իրականացնելու հնարավորությունը։ Ես կուզենայի, որ մենք ֆիքսենք այս խնդիրը, այս ուրեմն պնդումը, որ չի կարող լինել
քաղաքական հանրային շահ բիզնես մտածողությամբ եւ բիզնես տրամաբանությամբ։ Շնորհակալություն պարոն Անդինյան, շնորհակալություն պարոն Թադևոսյան։ Ես հիշեցնեմ իմ զրուցակիցներն էին հանրային կառավարման հարցերով փորձագետ Սերոբ Անդինյանը եւ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանը։